Ողջույն, սիրելի ունկնդիրներ, կրկին հայ ինքնության խոսքն է եթերում, եւ այսօր ուզում եմ խոսել Նիկոլ Հովայի Փաշինյանի հերթական ստի մասին, որ առանց ամաչելու, առանց ամոթի որևէ զգացման երեք հայտարարեց։ Նիկոլ Հովայի Փաշինյանը երեկ կայացած գլոբալ ֆորումի իր ելույթի տեքստում հնչեցրեց հետևյալ թեզը, որ եթե մարդիկ, իր ընդդիմախոսները իրեն անվանում են թուրք, ապա դրանից ինքը չի վիրավորվում, եւ ասեմ, որ իր ստահակային իրեն հատուկ ջիվաղային ժպիտով փորձում էր իբրև թե հեգնել։ Ես փաստով պատասխանում եմ Նիկոլ Հովայի Փաշինյան կոչվող ստահակի։ Անցյալ տարի այս օրերին, ավելի ճիշտ սկսած նոյեմբեր ամսից, քրեական գործեր հարուցվել իմ վերաբերյալ Facebook-յան ստատուսներից մեկում, ես անդրադառնալով հայ գերիների դաժան տանջանքներին ու կտանքներին, ասել էի, որ նրանց հառաչանքների, նրանց ցավերի, կտանքների միակ մեղավորը եւ պատասխանատուն դու ես՝ թուրք ստահակ Նիկոլ Փաշինյան։ Ահա Facebook-յան այս ստատուսը արժանացել էր Հայաստանի Հանրապետության իրավապահ մարմինների ուշադրությանը եւ ոստիկանության իրավապահ համակարգի ներկայացուցիչները բարձրաստիճան ժամանեցին մեր տուն եւ փորձեցին հարցաքննություն իրականացնել, որի ընթացքում ես Աճարյանի բարարանները անմիջապես բերելով ասացի, որ ահա, տեսեք, թուրք նշանակում է թուրք, ազգությամբ թուրք, ազգի մասին է խոսքը, ում որ Նիկոլը անվանում է կիրթ եւ կառուցողական, եւ ստահակն էլ սուտ խոսալու հակում ունեցող մարդիկ են։ Եվ երբևէ, սիրելի հայրենակիցներ, տեղեկացնեմ ձեզ, որ այսքան անգամ սրանք ինձ անընդհատ ոստիկանության տարբեր բաժիններ բերման են ենթարկել կամ վարչական ձերբակալությունների են ենթարկել, ես երբևէ որևէ բացատրություն չեմ գրել, սակայն այս անգամ ասացի, որ ես պատրաստ եմ գրելու բացատրությունը։ Բացատրությունը սկսեցի թուրք բառից և հասանք ստահակ բառին։ Ստահակ ըստ Աճարյանի բարարանի նշանակում է սուտ խոսալու հակում ունեցող մարդ։ Իսկ այս արդեն 5 տարիների ընթացքում մենք մեկ անգամ չէ որ համոզվել ենք, որ Նիկոլ Հովայի Փաշինյանը սուտ խոսալու ոչ միայն հակում ունի, այլ գերազանցել է աշխարհում ստահախոսի, ստահակի տիտղոսին արժանացած երբևէ, եթե նման մարդիկ եղել են։ Եթե աշխարհում հայտարարվի ամենաստահախոս մարդու մրցանակ, ապա անկասկած եւ միաձայն Նիկոլ Հովայի Փաշինյանը ստանձնելու է, լինելու է միակ գավաթակիրը, որովհետեւ նրան որևէ մեկը այս առումով չի կարող գերազանցել։ Ես սկսեցի թվարկել Նիկոլ Հովայի Փաշինյանի ստահախոսություններից, առաջինը գրեցի, որ Նիկոլ Հովայի Փաշինյանը զիմզիմովին պրիվետներ էր ուղարկում եւ ասում էր, որ պետք է փակենք բոլոր տեսախցիկները, արագաչափերը, եւ չպետք է հարստացնենք իր խոսքերի բնորոշմամբ սաշիկներին։ Երբ որ դարձավ վարչապետ, ոչ միայն ավելացրեց արագաչափերը, ոչ միայն ավելացրեց տուժերի քանակը, տուգանքների չափաբաժինը, այլև պետականացրեց, այսինքն անձամբ իր գրպանն եւ տիկին փրփեջի գրպանն է գնում մեր վարորդների տուգանքների գումարները։ Այսինքն, երբ որ Նիկոլը ասում էր, որ ժողովուրդը տուգանքի մատերիալ չի, ինքը տուգանքի մատերիալ դարձրեց մարդկանց, ովքեր նախկինում թերևս չէին հասցրել դառնալ տուգանքի մատերիալ եւ տուգանքների չափերն էլ ավելացնելով։ Սա նրա ստախոսություններից թերևս մեկն էր։ Երկրորդ ստախոսությունը գրեցի այն, որ խոստանում էր աշխատավարձերը բարձրացնել ուսուցիչների, բժիշկների, ընդհանրապես Հայաստանի Հանրապետությունում աշխատավարձերը եւ կենսաթոշակները բարձրացնել, բայց այդ մասին մենք ընդհակառակը, ճիշտ հակառակ փաստերն ունենք։ Ուսուցիչների աշխատավարձերի մասին խոսելիս Նիկոլը, որ ասեց ուսուցիչների աշխատավարձ են բարձրացնում, սիրելի հայրենակիցներ, արձանագրենք փաստը, որ 18 դասաժամը համարվում է 1 դրույքաչափ։
Նիկոլ Հովայի Փաշինյան Ստահակը մեկ դրույքաչափը մանկավարժի դարձրեց 22 դասաժամի և վերացրեց դասղեկին հատկացվող ամսական գումարը, այսինքն եթե մանկավարժը նաև դասղեկ է, ստանում էր համապատասխան դրամներ, մի քանի հազար դրամ, որը վերացրեց Նիկոլ Փաշինյանը, տեսեք, դրույքաչափը բարձրացրեց ժամերի քանակը, 18-ից դարձրեց 22, դասղեկի ժամի գումարները վերացրեց, մեթոդ միավորման նախագահի գումարը վերացրեց, և քանի որ ուսուցիչ մանկավարժները տետրեր են ստուգում և դա ևս վճարվում է, վերացրեց տետրերի ստուգման համար հատկացվող գումարը։ Իրականում նվազեցնելով ուսուցիչների աշխատավարձը, անմոթաբար հայտարարեց, թե իբր ուսուցիչների աշխատավարձը բարձրացնում է։ Նույնը տեղի ունեցավ բժիշկների և այլ մասնագետների առումով։ Եվ մենք արձանագրում ենք, որ որևէ աշխատավարձի բարձրացում 2018-ից ի վեր չի եղել։ Մենք պետք է արձանագրենք, որ կենսաթոշակները, մեր տատիկ-պապիկների վաստակած կենսաթոշակը չի բարձրացել։ Եթե բարձրացել է 1000-ից 3000 դրամով, ապա գնաճ է տեղի ունեցել և այդ տարբերությունը գրեթե չի զգացվում։ Ավելին, եթե նախկինում տատիկ-պապիկները կարող էին իրենց համապատասխան դեղերը պետպատվերի շրջանակներում անվճար ստանալ առաջին բուժօգնության կենտրոններից, այսինքն պոլիկլինիկաներից, հիմա դրանք արդեն վերացվել են։ Եվ Նիկոլ Հովայի Փաշինյանը, որպես ստահակ, որպես սուտ խոսացող մարդ, ստանձնում է և հավակնում է լինել թիվ 1 ստահակը։ Այս առումով ևս Նիկոլ Հովայի Փաշինյանը հիշում եք, որ բացում էր, եթե չեմ սխալվում, Մերձավան համայնքում հեռուստացույց արտադրող գործարան։ Այդ գործարանը հավակնում էր 70-ից 80 աշխատատեղ, բայց այդպես էլ այդ գործարանը չգործեց։ Միայն բացում տեսանք, բայց գործարանի աշխատանքը չտեսանք և այսօր որևէ մեկը չի կարող Հայաստանի Հանրապետության որևէ էլեկտրոնիկայի խանութում տեսնել հայկական արտադրության հեռուստացույցեր։ Առավել ևս, որ դրանք արտադրված լինեն Մերձավանի հեռուստացույցերի գործարանում, որի բացմանը անձամբ ներկա էր մեծն ստահակ Նիկոլ Հովայի Փաշինյանը։ Նիկոլ Հովայի Փաշինյանը խոստանում էր, որ Հայաստանի Հանրապետությունը ունենալու է տնտեսական աճ, որ տարբեր տրամաչափի մեգա միլիարդատերեր 2018 թվականի այդ սուտ թավշե և սուտ սիրո իրադարձություններից հետո տեղափոխվելու էին Հայաստան և բազմաթիվ ներդրումներ էին իրականացնելու, այդ ներդրումները ևս չիրականացան։ Եվ այսպես, երբ որ ես արդեն հասնում էի 5-րդ կետին ստահակության, որ պետք է գրեի, Նիկոլ Փաշինյանը, որ խոստացել էր ասելով, որ Հայաստանի Հանրապետության կառավարության շենքը բաց է յուրաքանչյուր վարչապետի առաջ, իսկ հայտարարել էր, որ Հայաստանի Հանրապետությունում գոյություն ունի 3 միլիոն վարչապետ, մենք ընդամենը իր վարչապետությունից ամիս անց հասկացանք, որ Հայաստանի Հանրապետության կառավարության շենքը փակ է Հայաստանի Հանրապետության ցանկացած քաղաքացու համար, ոչ միայն դուխով, ոչ միայն հպարտ, այլև հենց վարչապետ կոչվող քաղաքացիների հանդեպ, և յուրաքանչյուր քաղաքացու խնդիրը մնաց անպատասխան։ Եթե խնդրով դիմում էին վարչապետի աշխատակազմին, ապա այդ խնդիրը մնում էր անպատասխան։ Եվ սա ևս հերթական ստերից մեկն է։ Եվ այսպես ստերը թվարկելով, երբ որ անցնում էի, քննիչներից մեկը ասեց, խնդրում եմ բավարարել, այդ ստերը, որ գրեք, արդեն ոնց հասկացանք, բոլոր թղթերը լրացնելու եք։ Եվ անսալով նրանց խնդրանքին, ես 5-րդ թե 6-րդ կետով սահմանափակվեցի։ Եվ նաև պետք է փաստենք, որ Նիկոլ Հովայի Փաշինյանը թուրք ստահակ իմ որակումներից շատ ծանր էր վիրավորվել, որի վերաբերյալ իրավապահ համակարգը Հայաստանի Հանրապետության 6-րդ վարչությունում հարուցել էր քրեական վարույթ 137-ի կոտորակ 1 հոդվածով, այսինքն անձին, պաշտոնական անձին
արժանապատվությունը եւ համբավը վիրավորելը եւ որը սպառնում էր 3 ամսվա ազատազրկմամբ կամ 3 միլիոն դրամի փոխհատուցմամբ։ Եթե բնականաբար ես այդ 3 միլիոն դրամը չունեմ, որ վճարեմ Նիկոլ Վովայի Փաշինյանին, ապա ինձ սպառնում էր 3 ամսվա կալանքը։ 6-րդ վարչությունը, համարելով թուրք ստահակ արտահայտությունները շատ ծանր վիրավորանք, գործը փոխանցեց, հարուցված վարույթը փոխանցեց Երևան քաղաքի ծանր հանցագործությունների դեպարտամենտին, քնչական կոմիտեին կամ դեպարտամենտին, ինչպես կուզենք ասել, որտեղ արդեն ամենավտանգավոր եւ ամենածանր քրեական գործերը քննող քննիչներից մեկը կանչում էր ինձ հարցաքննությունների եւ կազմված էր 181 էջից բաղկացած վարույթ։ Նիկոլ Վովայի Փաշինյանը այսօր ասում է, որ իր ընդդիմախոսները իրեն թուրք ասելով չեն վիրավորում, սակայն հերթական անգամ նա ստում է, որովհետև եթե ցանկացած մեկը հարցում անի Երևան քաղաքի կամ 6-րդ վարչություն, իսկ հետագայում նաև ծանր հանցագործությունների քնչական բաժին, ապա այնտեղ կարող են ճանոթանալ քրեական գործին, որը հարուցվել է իմ հանդեպ Նիկոլ Վովայի Փաշինյանին թուրք անվանելու համար, վիրավորելով իբրև թե նրա անձը։ Ես այստեղ ունեմ հարց։ Պարոնայք իրավապահներ, դուք հստակ կողնորոշվել էիք, որ Նիկոլ Վովայի Փաշինյանը վիրավորված է եւ հարուցել էիք քրեական վարույթը։ Տեսնում եք, Նիկոլ Փաշինյանն ասում է, որ ինքը վիրավորված չէ։ Եվ այս պարագայում ես կանչելու եմ բոլորիդ պատասխանատվության, որ իմ ժամանակը դուք սպանել եք 3-ից 5 ժամ տևող հարցաքննությունների վրա եւ իմ հանդեպ տեղի է ունեցել իմ իրավունքների ոտնահարում։ Նույնիսկ գործը հասել է մինչև դատարան։ Եվ ես պահանջել եմ, պետք է հիշենք, որ ես պահանջել եմ, որ Նիկոլ Վովայի Փաշինյանը միջազգային անկախ փորձագիտական կլինիկայում հանձնի գենետիկ թեստ, որտեղ պարզվի նրա ազգությունը։ Ես իրավունք ունեմ կարծելու, որ Նիկոլ Վովայի Փաշինյանը ազգությամբ թուրք է, ազերի կամ ուդմուրտ, սրանք հարցաքննության մեջ իմ խոսքերն են, եւ պահանջել եմ, որպիսի դատարանը ապահովի Նիկոլ Փաշինյանի ներկայությունը դատարանի դահլիճում որպես տուժող, եւ նաեւ միջնորդություն եմ ներկայացրել, որպիսի նա փորձագիտական քննության ենթարկվի ազգությունը պարզելու հիմքով, որովհետև յուրաքանչյուր մարդ իրավունք ունի իմանալու, թե ով է ազգությամբ իր երկրի ղեկավարը։ Այսինքն մենք պետք է իմանանք ազգությամբ ինչ ազգի ներկայացուցիչ է այն մարդը, որը հանդիսանում է մեր երկրի գերագույն գլխավոր հրամանատարը այս պահին, այս պարագայում։ Եվ Նիկոլ Վովայի Փաշինյանը որևէ դատական նիստի չներկայացավ, թեպետ ես եւ քնչական բաժնում եւ դատարանի դահլիճում խոստացել էի պահպանել զգոնություն եւ նյարդերս ամուր պահել եւ չենթարկվել դրասադրանքներին ու ֆիզիկական որևէ վնաս չհասցնել, նաեւ միջնորդության մեջ գրված է, որ ես միջնորդում եմ, որ Նիկոլ Փաշինյանը որպես տուժող ներկայանա եւ ես նրան ֆիզիկական կամ որևէ այլ վնաս չեմ պատճառի, կարող է ներկայանալ, եթե շատ է վախեցած իր թիկնավզորի հետ, 12-ից ավել, չնայած հիմա ավելի շատ են, այն ժամանակ 12 թիկնապահներ ուներ միանգամից, ասացի, որ դատական նիստեի դալիճ կարող է գալ իր թիկնազորի հետ 12 հոգի թիկնապահների ներկայությամբ, եւ ես նրան ոչ ծեծի եմ ենթարկելու եւ ոչ էլ դատանի դահլիճում ինչ որ մի բան եմ անելու, սակայն քանի որ նա վախկոտ էր, այդպես էլ չներկայացավ դատական նիստերի դահլիճ եւ վարույթը կարճվեց հետագայում այն հանգամանքից, որ իրավունք թերթում Հրանտ Սաֆարյանի հետ հարցազրույցի ընթացքում, որը վերաբերում էր այս քրեական գործին, ես ասել էի, որ պահանջում եմ միջազգային անկախ փորձագիտական կլինիկա ներկայանա, որպեսզի իր ազգությունը պարզվի, ասել էի, որ կրկնելու եմ, որ նա թուրք է, կրկնելու եմ, որ նա ստահակ է եւ քնչական բոլոր աճաններում եւ արդեն դատարանի դահլիճում,
Եվ իմ կարծիքը քրեական գործի հարուցումից չի փոխվել։ Այսինքն, եթե քրեական գործ եք հարուցում, որ մարդուն որևէ մեկին, իհարկե մարդուն չէ, որևէ ստահակի կոչել եմ թուրք, ապա դա չի ենթադրում, որ ես պետք է հետ կանգնեմ իմ խոսքերից եւ մինչեւ վերջ պնդելու եմ, որ նա թուրք է։ Այս հարցազրույցը Նիկոլի կիրթ եւ կառուցողական տիրոջ Ալիևի ենթակայության ներքո գործող YouTube-յան, ազերիական YouTube-յան ալիքներից մեկը թարգմանել էր ռուսերենով եւ տարածել էր, որ Հայաստանում մարդուն կարող են դատել որևէ անձի թուրք ասելու համար։ Հետագայում արդեն դատական նիստերից մեկում պարզվեց, որ հանցակազմի բացակայության հիմքով քրեական գործը կարճվեց։ Մենք ականատեսն ենք լինում, սիրելի հայրենակիցներ, անհասկանալի մի իրավիճակի, երբ որ մարդուն կտրում են իր բոլոր գործերից, պատե անպատե ներխուժում են իրավապահ համակարգի ներկայացուցիչները անձի բնակարան եւ ասում են, որ դուք արդեն ունեք անբաստանյալի կարգավիճակ, ձեր նկատմամբ քրեական գործ է հարուցվել, Facebook սոցիալական ցանցում վարչապետ կոչվող անձին թուրք անվանելու համար եւ նա շատ ծանր վիրավորվել է։ 181 էջից բաղկացած գործ են հարուցում, զբաղեցնում են քննիչներին, որոնք իդեպ իմ գործի այդ քննության հետ զուգահեռ սպանություն, շատ ծանր սպանություն էին քննում, սպանությանը զուգահեռ քննում էին նաև Նիկոլ Փաշինյանին թուրք անվանելու այդ քրեական գործը։ Ես ուզում եմ հասկանալ, սիրելի հայրենակիցներ, արդյոք ընկալելի է իրավիճակը, որում մենք այսօր ապրում ենք, որտեղ մենք այսօր գտնվում ենք։ Տեսեք, Նիկոլ Փաշինյանը երեկ հայտարարում է, որ իր ընդդիմախոսներն իրեն թուրք ասելով չեն վիրավորում իրեն։ Ես ուզում եմ հասկանալ, ինքը միջազգային անկախ կլինիկայում արդեն հանձնել է անալիզը եւ համոզվել է, որ ինքը թուրք է, դրա համար չի վիրավորվում։ Չէ՞ որ անցյալ տարի ինքը վիրավորվում էր եւ ավելին քրեական գործեր էր հարուցում կոնկրետ իմ անձի հանդեպ։ Փաստորեն մենք պետք է, ես օրինակ մեկը իրավունք ունեմ կարծելու, որ միջազգային անկախ փորձագիտական որևէ կլինիկայում Նիկոլ Վովայի Փաշինյանը գենետիկ անալիզ է հանձնել եւ պարզվել է, որ ինքը ազգությամբ թուրք է։ Եվ այդ պատճառով, այդ հիմքով ինքը որոշել է, որ այլևս թուրք լինելը իր համար վիրավորանք չէ։ Հիշեցնեմ նաեւ, որ հույներին դու կարող ես վիրավորել, չգիտեմ, ինչ որ արտահայտություններ անել, երեկ իմ ընկերներից մեկը Facebook-յան գրառում էր կատարել, որտեղ հիշեցրել էր, որ հույներն էլ թե թուրքերի հետ ճշնամական հարաբերությունների մեջ են, ավելի ճիշտ թուրքերը հույների հետ, եւ եթե հույնին դու անվանես թուրք, ապա նա կարող է քեզ սպանել։ Ահա այդքան վիրավորական բառ է թուրքը։ Եվ մենք պետք է հասկանանք, արդյոք հայերս չունենք այդքան արժանապատվություն, որպիսի հասկանանք, թե ով է իրականում թուրքը եւ ով է այն մարդը իրականում, ով իրեն թուրք ասելուց արդեն չի վիրավորվում։ Սրանք մտորելու թեմաներ են, շատ կարեւոր եւ լուրջ մտածելու առիթ են տալիս յուրաքանչյուրիս։ Մտածենք, հասկանանք, թե ով է այսօր մեր երկրի ղեկավարը, եւ մեր եթերը այսօրվա ավարտեմ Հայաստանի Հանրապետության ազգային հերոս, լեգենդար Մոնթե Մելքոնյանի ավոյի հետևյալ խոսքերով. Պետք է ասեմ, որ Արցախի կորուստը հայ ժողովրդի համար հսկա կորուստ է, որ կարող է մի քանի տասնյակ տարի հետո նշանակել հայ ժողովրդի ամբողջական անհետացում։ Եթե ազերիները գրավեն Արցախը, հաջորդը Զանգեզուրն է։ Բոլորս գիտենք, որ Զանգեզուրի վրա հողային պահանջ ունեն։ Պատերազմը կշարունակվի Զանգեզուրի դեմ։ Եթե Զանգեզուրը վերցնեն, բոլորիս համար հստակ է, թե ինչ պիտի նշանակի մեր հայրենիքի համար։ Ամեն մարդ պետք է զգա, թե ինչքան կարևոր է սա, եւ ամեն մարդ պետք է անի ամեն ինչ, որ շուտ վերջացնենք այս պատերազմը։ Այս պատերազմը պետք է ավարտվի միայն հայերի հաղթանակով։
Հայերը պարտվելու իրավունք չունեն։ Խաղաղություն պիտի լինի, եթե խաղաղություն պիտի լինի, ապա խաղաղությունը պիտի լինի միայն հայերի հաղթանակով։ Մոնթե Մելքոնյան, հոկտեմբերի 4, 92 թվական, Արցախի հեռուստատեսությանը տված հարցազրույցից։ Կհանդիպենք հաջորդիվ։